աշխարհում։ Այստեղ խնդիրները մի փոքր ավելի շատ են, ինչպես գիտեք, Հայաստանում արտադրվում է շաքար, միանշանակ արտադրվում է շաքար եւ ներմուծվում է շաքար։ Ի դեպ, Հայաստանում արտադրված շաքարի ինքնարժեքը ավելի բարձր է, քան ներմուծված շաքարի ինքնարժեքը, որովհետեւ Ռուսաստանը այսօր բավական էժան գնով շաքար է իրացնում, որը լուրջ խնդիր է, այսինքն ըստ տնտեսվարողի համար շաքարի ոլորտում ունենք էլի բացական բալանսի դիտարկում, եթե տեսնենք շաքարի գների դինամիկան, 4 սուպերմարկետում ենք, Նորզովկ, Էվրիկա, SAS City-ին, որը Էվրիկայի մի խանութը, որը կենտրոնում է աշխատում եւ ավելի թանկ բաժայով։ Այս պահին շաքարի գինը 17 թվականի հունվարից նայել ենք 391 դրամից իջել է, դարձել է 223 դրամ, հիմա 209 դրամով էլ եք շաքար տեսնում, բայց դա այդքան ուրախալի փաստ չէ։ Ինչի՞։ Որովհետև միջին կշռված ինքնարժեքը շատ ավելի բարձր է Հայաստանում նստում, եւ այդ սեզոնային բնույթով իջեցումները բերում են խնդիրների։ Հունվարին կարծում ենք շաքարը կթանգանա նոր տարվանից հետո, որովհետև այս իջեցումը բնական չի համարվում, այսինքն Ռուսաստանում եւս արկա բավական մեծ պաշարներ ուղարկի էժան գնով մտնում են Հայաստան։ Այսինքն ես հասկանում եմ սպառողների համար գների իջեցում միշտ ուրախալի փաստ է, բայց տնտեսության համար դա միշտ չէ, որ լավ է։ Բայց հիմա այս իջեցումը ինչով է պայմանավորվում։ Ոչ, որակի հետ կապված խնդիր չկա։ Ինչն է խնդիրը, որ ասում Ռուսաստանում մեծ պաշարով էժան շաքար է մտել Հայաստան, եւ այդ պաշարով միջին կշռված գինը թեկուզ մինուսավորի բալանսը իջեցնում են։ Սուպերմարկետները ունեն 5, այսպես ասած, մարկերային ապրանքներ, եւ շաքարով բնականաբար գինի իջեցնելով ազգաբնակության ներգրավում են դեպի իրենց խանութներ առարտուր կատարել։ Եթե դուք նայեք ձեր օգտագործման ռացիոնի մեջ շաքարի բաղադրիչը ինչքան է, կտեսնեք, որ ձեր գնումների մեջ այն բավականին փոքր տեղ է զբաղեցնում, բայց դուք հաստատ շաքարի գինը հիշում եք՝ ի տարբերություն շատ այլ ապրանքների գինի։ Դա մարկերային ապրանքներ են, դրանցով տնտեսվարողները իրենց գրավում են ձեր մոտ, այսինքն այս իջեցումները ոչ միշտ են, որ ուրախալի են տնտեսության համար, սակայն ընդհանուր գինը իջել է, եւ դա փաստ է, այսինքն այս անոմալ իջեցումից բացի ընդհանուր գինը իրապես իջել է Հայաստանում, չկան արհեստական որևէ խոչընդոտներ, եւ շաքար ներմուծողների դինամիկան է բավականին փոխվել եւ իրացումները, էլի Ալեքս Հոլդինգը եւ Ընդ Հոլդինգը, այսպես ասած, 67%-ից իջել է 49%, իսկ իրացման մեջ 95%-ից իջել է 88%, այսինքն 95%-ից 7% հաշվի առնելով, որ ինքը արտադրում է Հայաստան միակ գործարանն է, դա եւս լավ դինամիկ է, սակայն մի փաստ կա, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք, 2025 թվականից ԵԱՏՄ կարգավորումներով մաքսատուրք է մտնում ներմուծված շաքարի երրորդ երկրներից եւ շաքարեղեգի հումքի վրա, այսինքն երրորդ երկրներից, այս պարագայում Հայաստանում եթե որևէ գործողություն չիրականացնենք, Հայաստանում շաքարի արտադրությունը ֆինանսապես ուղղակի ձեռնտու չի լինելու։ Այսինքն կամ պետք է հիմնականներ կրենք Ռուսաստան, Ուկրաինայից, որ Ուկրաինան բացի ԵԱՏՄ-ից ազատ առևտրի համաձայնագրի մեջ է մտնում, մինչև այն պահի, որ այդ քվոտան ակրեց, եւ կմնանք այդ Ռուսաստանից եկող շաքարի ներկրման վրա։ Բայց այս պահին կառավարությունը մենք առաջարկը ներկայացնենք, քննարկումներ կանանք եւ փորձենք գլոբալ լուծում տանք խնդրին։ Այստեղ եւս մնում է սուպերմարկետների ու ցանցերի խնդիրը, այսինքն 18 թվականի որոշակի ժամկետից հետո շաքարի շուկայում այլևս չեք տեսին դեպքեր, երբ որ մեծածախ ու մարածախ իրացումը իրականացվում է մեկ ընկերության կողմից, հստակ բաժանում կա, մարժաները հստակ տեսնում ենք, որը նախկինում չէիք կարա տեսնենք, եւ այսօր մենք չենք կարող նախկինում այդ թվերը հայտնաբերենք, այսօր հստակ տեսնում ենք բոլորին համար, դա ովքեր ունեն իհարկե առողջության գաղտնիքի տիրապետման հնարավորություն, բաց է, բայց հստակ կա խնդիր, որ ցանցերը այս փոփոխության, այսինքն օրենսդրության սահմանված բաժներով աշխատելու պարագայում ունենում ենք sense երևույթներ, եւ իրանք է պետք է հասկանան, որ շուկային պետք է հարմարվել, դեմպինգ կամ գների պահպանում բարձացում չպետք է լինեն, որտեվ արդեն մեր համար այս թվերը պարզ են։ Կարծում եմ, որ վարույթներ կսկսենք արդեն նոր տարուց հետո այս ուսումնասիրությունների արդյունքում։